Պետական մարմինները գույքն անհատույց օգտագործման փոխարեն կվարձակալեն պետությունից օրենսդրական փաթեթի հիմքում նաև միջազգային փորձն է։ Վարձակալության գումարը կուղղվի պետբյուջե, նպատակն է բարձրացնել պետական գույքի կառավարման արդյունավետությունը։ Հայաստանի Հանրապետությունում ձևավորված պետական գույքի անհատույց օգտագործման համակարգը տարիների ընթացքում հանգեցրել է մի շարք համակարգային խնդիրների։ Այդ թվում գույքի թերի կամ ոչ նպատակային օգտագործման, հանրային վերահսկողության ոչ բավարար մակարդակի։ Առաջարկվում է անշարժ գույքը վարձակալությամբ տրամադրել պետական մարմիններին, պետական ոչ առևտրային կազմակերպություններին, հիմնադրամներին։ Ենթադրում եմ կառավարության շենքն ենք վարձակալում։ Այո, բոլոր գույքերը, պարոն վարչապետ, որոնք պետական ոչ առևտրային կազմակերպություններին են պատկանում, հիմնադրամներին կամ պետական մասնակցություն 100% մասնակցություն ունեցող ՓԲ-ներին։ Այո, կարևոր է ընդգծել, որ առաջարկող մոդելով պետական մարմինների ու կազմակերպությունների համար հավելյալ ֆինանսական ծախսեր չեն առաջանում եւ վարձավճարները ֆինանսավորվելու են պետական բյուջեի կողմից։ 2022 թվականից ռազմաուսումնական հաստատություններ ընդունված, ավարտած եւ սպայական պաշտոնի նշանակված սպաները կարող են բնակարան ձեռք բերել իրենց ցանկությամբ ինչպես Երևանում, այնպես էլ մարզում միջինը 35 միլիոն դրամ հաշվարկով։ Միջազգային գործակցությամբ չափագիտության ոլորտում միջազգային երկու հեղինակավոր կառույցներին անդամակցությունը կբարձրացնի Հայաստանի միջազգային վարկանիշը տեխնիկական ոլորտում։ Հայ արտադրողները հնարավորություն կստանան մուտք գործելու արտասահմանյան շուկաներ առանց կրկնակի փորձարկումների կամ չափումների վկայագրերի, կստեղծվի ներդրումների գրավչություն, անդամակցությամբ կապահովվի ոլորտի համապատասխանությունը Եվրամիության պահանջներին։ Եթե որևէ շուկայում նախկին 2-ի փոխարեն այժմ կա 4 խաղացող, պարտադիր չէ, որ դա նշանակի մրցակցային իրավիճակը լավացել է, հնարավոր է, որ դրանցից մեկի կշիռն էականորեն ավելացել է, առաջացնելով շուկայի ավելի մեծ կենտրոնացվածություն։ Խորհրդանում 2024 թվականի տարեկան զեկույցի ներկայացմամբ հանդես եկող մրցակցության պաշտպանության հանձնաժողովի նախագահին հարց է ուղղել Բաբկեն Թունյանը։ Դրա համար մեզ համար շատ ավելի լավ կլինի ու ցանկալի կլինի ունենալ ձեռքի տակ այդ ինդեքսները, եթե մրցակցության հանձնաժողովը դրա համար որոշակի օրենսդրական կամ այլ կարգավորումների կարիք ունի, դա կարող են կանել, բայց դա բարդ բան չի։ Ձեր ասած մեխանիզմը, որ հանրությանն է ցույց տանք, բացի տոկոսներից, նաև կարելի է ենթադրում եմ այդ հաշվետվությանը մի քիչ ավելի հետևողական վերաբերել եւ այդ թվերը ավտոմատ գեներացվի կհրապարակենք։ Մենք սակայն ելի մասնակիցների առաջին երկու տեղի բաշխվածքը եւ քանակը հրապարակենք, ինչը եւս մի քանի գործողության արդյունքում կարելի է հուշել շուկայի դինամիկայի հետ կապված։ Պատգամավոր Սերգեյ Բագրատյանը մրցակցության խաթարման հետևանք է համարում Վրաստանում սահմանին կոնյակագործների համար ստեղծված խոչընդոտը։ Ես ինչի եմ դիմում պարոն Գևորգյանի, որովհետև մրցակցությունը խաթարվել է Հայաստանի Հանրապետությունում, տեղափոխվել է Վրաստան եւ ստացել է այնպիսի տեսք, որ պետությունները այլևս չեն կարողանում կարգավորել խնդիրը։ Այսինքն ձևավորվել են որոշակի կլաններ, որոնք աշխատանքը կազմակերպում են այնպես, որտեղ իրենք շահ ունեն, եւ այն կազմակերպությունները, որոնք Հայաստանի Հանրապետությունից կարողանում են պայմանավորվել այդ մաֆիոզ խմբավորումների հետ, նրանք կարողանում են իրենց ապրանքը տեղ հասցնել, իսկ բարեխիղճ մրցակցողները, բարեխիղճ գինեգործները, կոնյակագործները մնում են սահմանին կանգնած ամսից ավել։ Խմիչք եւ սպիրտ արտադրող մեր գործընկերները, մեր տնտեսվարները, այո, դուք ճիշտ եք, ես ունեն լուրջ խնդրեմ։ Մենք կհավաքենք այդ տեղեկատվությունը, ըստ անհրաժեշտության արդեն իր այդ քննարկենք։ Ըստ Գեգամ Գևորգյանի օրինակ բենզինի ներկրման հետ կապված լոգիստիկ որոշակի խնդիրներ են առաջացել։ Հույս է հայտնել, որ հարցը կկարգավորվի։ Խորհրդարանը քննարկել է նաև կրիպտոակտիվների մասին եւ կից օրենքների փաթեթը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Հայաստանում այս պահին կրիպտոակտիվների ոլորտը կարգավորված չէ, սա հիմնարար օրենք է, որը հստակությունը մտցնելու ներդրողների ու սպառողների համար ներկայացրել է Կենտրոնական բանկի փոխնախագահը։ Հատուկ ընթացակարգով քննարկվելուց հետո երկրորդ ընթերցմամբ ու ամբողջությամբ ընդունվել է նաև ներմուծվող ցեմենտի պետական տուրքի բարձրացման նախագիծը։ Ագրարային համալսարանի բակում գործատուները սեղան են բացել ուսանողներին ներկայացնելու թափուր հաստիկները։ Երիտասարդ մասնագետների համար սա լավ հնարավորություն է ճանաչելու ագրոպարենային ոլորտի գործատուներին ու նրանց արտադրական ուղղությունները։ Խթանում ենք մասնագիտական կրթությունը գյուղատնտեսության ոլորտում եւ ներկայացնում ենք դուալ կրթությունը։ Սա նաև հնարավորություն է տալիս գործատուներին համագործակցել ուսումնական հաստատությունների հետ, ընդունել դուալով աշկերտների, այսինքն իրենք են ներգրաված լինեն հենց որակյալ մասնագետների պատրաստմանը։
Հաշվի առնելով, որ գյուղատնտեսությունը Հայաստանի համար ռազմավարական ոլորտ է, պետությունն ակտիվ քայլեր է ձեռնարկում agrarային կրթության գրավչությունը բարձրացնելու համար։ Տոնավաճառին տարբեր ֆակուլտետների ուսանողները ներկայացնում են իրենց նախասիրությունները, իսկ գյուղատնտեսական, սննդի արդյունաբերության եւ տեխնոլոգիական ոլորտի բիզնեսները իրենց մոտ փորձաշրջան անցնելու պահանջները։ Նախորդ տարիների փորձից մենք մի քանի գործատուներ արդեն ձեռք ենք բերել, բայց նա ավելի փոքր է։ Հիմա ի շնորհիվ Մավետա ծրագրի եւ մեր համալսարանի գործատուների բավականին ընդլայնվել է ու կարծում եմ լուրջ ձեռքբերումներ կունենանք գործատուների եւ կրթական մեր հետ համագործակցելու մեր նպատակով։ Լոնդոնի բորսայում Brent ապրանքանիշի օգոստոսի մատակարարումների ֆյուչերսների գինը նախորդ օրվա բորսաների փակման պահի ցուցանիշի համեմատ մնացել է անփոփոխ, կազմելով բարելի դիմաց $64.32։ Նյու Յորքի ապրանքային բորսայում WTI տեսակի նավթի հուլիսի մատակարարումների ֆյուչերսային գինը նախորդ օրվա բորսաների փակման պահի ցուցանիշի համեմատ բարձրացել է 0.1%-ով, կազմելով բարելի դիմաց $61.86։ Ոսկու միջազգային գինը նվազել է 0.3%-ով եւ մեկ ունցիայի դիմաց կազմել $3312։ Բիթքոյնի արժեքը վերջին մեկ օրվա դրությամբ բարձրացել է 0.6%-ով եւ կազմել մեկ հատի համար $108,440։ Հայաստանի կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ մայիսի 29-ի տվյալով ամերիկյան դոլարն արժեցել է 384 դրամ 15 լումա, եվրոպական արժույթի գինը կազմել է 433 դրամ 59 լումա, ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 4 դրամ 87 լումա։